Շնորհակալություն, հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ դիմերի անկախությունը պետք չէ էլի այդքան ֆետիշացնել, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով այն փաստը, որ դիմերի բյուջեի քանի տոկոսն է պետական դոտացիա։ Դիմերի ծախսերի քանի տոկոսն է նաև այդ դոտացիա պլյուս սուբվենցիա որպես այդպիսին։ Այսինքն հիմա այստեղ խոսքը նրա մասին է, որ կառավարությունը կամ պետությունը թող ամբողջ փողը տա դիմերի բյուջեին, բայց դիմերի բյուջեի ծախսերի օրինականության ու չարաշահումների գծով վերահսկողության ոչ մի լծակ որպես այդպիսին չունենա։ Իմ ընկալմամբ դա սխալ մոտեցում է, ժողովուրդ ջան։ Կատարելապես սխալ մոտեցում է։ Այսինքն ի՞նչ է նշանակում, դիմի բյուջեն կազմված լինի 80% դոտացիայից, 20% սեփական եկամուտներից, մի հատ էլ դիմի կատարած ծախսերի մեծ մասը, ահռելի մասն էլ կազմված լինի պետության դոտացիայից ստացած իրանց փողից ու մի հատ էլ պետական սուբվենցիայից, բայց դրա նկատմամբ վերահսկողություն չլինի։ Պետական վերահսկողական ծառայությունը գնում է նախարարությունները ստուգում է, օրինակ առողջապահության նախարարությունը։ Հիմա ինչ ուրեմն պետական վերահսկողական ծառայությունը իրան է ենթարկեցնում առողջապահության նախարարությունը, կամ առողջապահության նախարարությունում այսօր այդ որոշումները կատարվում են նենց, որ ՊՎՑ-ին հաճո լինի, չէ։ ՊՎՑ-ն ստուգում է կատարած ծախսերի օրինականությունը, այդքան բան։ Մեր մի շարք համայնքապետ գործընկերներ, մեր կուսակցությանը պատկանող, խնդրել են, ասել են, մենք ուզում ենք, որ տենց ստուգող մարմին լինի։ Մենք ուզում ենք, որ ինչ որ մեկը գա, կարողանա մաքսիմալ պարզ, մաքսիմալ խորը ուսումնասիրություններ կատարի, որ մենք էլ իմանանք ինչ կա։ Հիմա եթե ինչ-որ մեկը կոնկրետ խնդիր չունի չարաշահումների հետ կապված, գնումների գործընթացում չարաշահումների հետ կապված, կատարված ծախսերում չարաշահումների հետ կապված, ընդհանրապես չեմ պատկերացնում, թե ինչ խնդիր կարա առաջացնի պետական վերահսկողական ծառայությունը։ Այսինքն ինքը չի ասելու խի ես որոշել ասֆալտ անել։ Ինքը ասելու է խի ես այս ասֆալտը ընենց արել, որ չգիտեմ, մեջը ենթադրենք 100 միլիոն դրամ փող են կերել։ Եթե դրա այդ խնդիր ունեն, եթե չէ, չէ։